ծառենք, եկեք դավանենք, որ նա մեր Տերն է, հալելույա, նա Հիսուսն է, նա արքաների արքան է, և մեր Տերն է, հալելույա, ասա երկիր և դավանիր, որ Հիսուս Քրիստոսը Տեր է, ասա երկիր և վրջակիր, Հիսուս Քրիստոսն է Տերը, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տեր, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տերը, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տեր, օ Հիսուս, արկա արկաների, օ Հիսուս, Տերը Տերերի, օ Հիսուս, ամեն երկիր, օ Հիսուս, արժան ես դու փառքի, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոս անտեց, ասա երկիր և վրջակիր, Հիսուս Քրիստոս անտեց, ասա երկիր և վրջակիր, Հիսուս Քրիստոս անտեց, ասա երկիր և վրջակիր, Հիսուս Քրիստոս անտեց, օ Հիսուս, մեր երկն է սաղթության, օ Հիսուս, չկա Տեր քեզ նման, օ Հիսուս, դու բարձր ես բոլորից, օ Հիսուս, թող հնչի շրթերից, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տերը, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տեր, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տերը, ասա երկիր և դավանիր, Հիսուս Քրիստոսն է Տեր, հալելույա, մեր Հիսուս Քրիստոսը Տեր է ամենին, հալելույա, այո, երբ որ դավանում ենք, որ նա մեր կյանքի Տերն է, սա մեծ զորություն արձակում մեր կյանքի մեջ, հալելույա, հանձնվում եմ քեզ, Հիսուս իմ օժար եմ տալ կյանքս բոլոր, սիրում եմ քեզ և վստահ եմ եղիր իմ կյանք ամեն օր, քեզ եմ հանձնվում, քեզ եմ հանձնվում, անպայման օրհնյալ Փրկիչ իմ, քեզ եմ հանձնվում, հանձնվում եմ քեզ, Փրկիչ իմ, ոտքի առջև եմ, հաճույքն աշխարհի լքած եմ առինց Հիսուս ատիմը, քեզ եմ հանձնվում, քեզ եմ հանձնվում, անպայման օրհնյալ Փրկիչ իմ, քեզ եմ հանձնվում, հանձնվում եմ քեզ, Հիսուս իմ, այսուհետ ես քոն եմ լոկ, սուրբ ներկայությամբ պատլեցեմ, իմ սեսքի տենամ իրավ, քեզ եմ հանձնվում, հանձնեք ամեն բան Տիրոջը, քեզ եմ հանձնվում, անպայման օրհնյալ Փրկիչ իմ, քեզ եմ հանձնվում,
ամենակարող Աստվածն ես, դու ամենակարող Տերն ես, եւ մենք քո զավակներդ ենք, դու մեր հայրն ես, դու մեր Տերն ես, ո մեր Տեր, քեզի մեծարում ենք մեր կյանքերի մեջ, քեզի փառաբանում ենք։ Անձրևներորհնության մեզի խոստացել է Տիրոջ սեր, կազդուրում իժամեր հարգի, պիտ խրկե բրկիչն մեր, այո, օրհնության, եղեղների կարոտ է, կաթիլներ թե պետենանք դու, այդ եղեղներ ենք խնդրում, անձրևներ օրհնության նորից, պիտ կենթանացն են մեզ, ծորերի լեռների վրայից, խիտ ամպեր անցնում են տես, այո, օրհնության, եղեղների կարոտ է, կաթիլներ թե պետենանք դու, բայց եղեղներ ենք խնդրում, անձրևներ օրհնության հաճիր, ղրկե շուտով մեզի Տեր, կազդուրման օրեր էլ շնորհիր, խոստման նայեն աչքեր մեր, այո, օրհնության, եղեղների կարոտ է, կաթիլներ թե պետենանք դու, բայց եղեղներ ենք խնդրում, անձրևներ օրհնության ղրկև, ընկնեն այսօր մեզ վրա, մինչ մեր մեղքերը բերենք, ասոն որ ներում տա, այո, օրհնության, եղեղների կարոտ է, կաթիլներ թե պետենանք դու, բայց եղեղներ ենք խնդրում, այո, օրհնության, եղեղների կարոտ է, կաթիլներ թե պետենանք դու, բայց եղեղներ ենք խնդրում։ Հալելույա, այո, օրհնություններ կան Տերոջ կողմից, բայց մեր աղոթքը սա է Տեր, եղեղներ լեցրու մեզ վրա, հալելույա։ Հավատում ես դու Տեր Աստծուն, հավատում եմ, հավատում ես նա մարմին հագավ, հավատում եմ, հավատում ես նա Հիսուս կոչվեց, հավատում եմ,
պահապան կլինե ամբողջ իմ սրտով ամբողջ իմ սրտով արկեմ քեզ տալիս ամբողջ իմ սրտով ամբողջ իմ սրտով ամբողջ իմ սրտով արկեմ քեզ տալիս ամբողջ իմ սրտով Իսուս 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 դու ես անջայրը որի վրա կանգնած եմ ես եթե ջրերը կան եւ քամին չէ դու պահապան կլինես դու պահապան կլինես Իսուս Իսուս դու ես անջայրը որի վրա կանգնած եմ ես եթե ջրերը կան եւ քամին չէ դու պահապան կլինես դու պահապան կլինես դու պահապան կլինես դու պահապան կլինես Ուրեմն նախ որ ես անցնեմ այսօրվա թեմային, անցյալ կիրակվա թեման մատ վերհիշեցնեմ, կարճարոտ, որ մեր մտքերում ավելի տպավորվի, ինչ է խոսում, վերհիշվի եւ կշարունակենք այսօրվա թեմայով։ Ուրեմն անցյալ կիրակի հետ վերնագրով գնեցեք ժամանակը, խոսեցինք Եփեսացիս թուղթից, որ ժամանակը որքան կարևոր է։ Մարդկանց մի սահմանափակ ժամ է տրված։ Դավիթն ասում է մարդը ապրում է 70 տարի, եթե լավ ելնի առողջ ելնի կապրի 80 տարի եւ վերջապես խոսեցինք որ Դավիթի համոզմունքն այդ է, բայց մեծ սահման կա մեզ համար, ապրենք 80, 90, 100, այդ ժամը ավարտվում է։ Եվ խելացի իմաստուն մեկը դա է, որ այդ ժամը ամենաճիշտ ձևի գործադրի։ Ասանք ժամը չեն կարող կանգ տանք, բայց կարող ենք ժամից ամենալավագույն ձևը օգտվենք եւ դրա համար Պողոս Սարակյալը ասում է ժամը գնեցեք, արժեքավորեք։ Ժամանակը շատ կարևոր է։ Մեր կյանքի օրերը հաշված լինելով շատ կարևոր է, թանկարժեք է։ Եվ այս ասվածը կա որ ասում է ժամը ոսկուց էլ թանկ է։ Երբ որ մենք կյանքը ավարտենք, անձնավորություն, որ իր վերջի օրերին աստում, թողնում է երկինքա գնում, ընդե նոր տեսնում է, որ իր ժամը վերջացել է եւ տարիներ իր արած գործը, եթե արդարությունով ու սրբությունով ծառայել է դիզել է, երկնքում այդ ամբողջը տեսնում է։ Եվ այն ժամանակ տեսնում որ երանի թե ես գետինում ես գործերն էլ արել էի, այս գործերը չէի արել եւ այդպեսով ափսոսում է որոշ բաներ, որ ձերից եղել է։ Բայց Տերոջ փառավոր ներկայությունը տեսնելով վայելում է Աստծո փառքը եւ արժեքավորում այդ ամեն ժամերը, որ Տեր իրան նվեր է տվել, որ իրան ծառայել է։ Գիտեք մի հատ բաներից, որ մենք ուզում ենք շատ երկար ապրենք, պատճառն է, որ ուզում ենք Աստծուն ավելի երկար ծառայենք եւ երբ որ երկինք է գտնում ավելի լիքը խուրձերով, լիքը ձեռքով երկինք երթանք։ Եթե չենք երկինք երթալ, կարող ենք շուտ էլ երթանք, բայց կարող է երբ որ շուտ երթանք այդ արդյունքը որ պետք է ունենանք, մենք այդպեսի լրիվ չունենանք։ Եվ դրա համար շատ ժամանակ փափագում ենք ապրենք, քան որ կարող ենք ապրենք, որ երբ որ երկինք ենք երթում, կարողանանք լիքը ձեռքով, ճոխությունով երթանք եւ Տերոջը փառաբանենք։ Եվ այդպեսով մի փոքր խոսեցինք երկնքի մասին, որ երկնքում ժամ կա, բայց այդ ժամը շատ տարբեր է այս ժամ, որը ստեղում ունենք։ 1000 տարին մեկ օրվա նման է, Պետրոսն ասում է։ Եվ դժոխքում այդ ժամեր իշքան դանդաղ ու դժվար կանցնեն մարդկանց համար, երբ որ ցավի ու վիշտիներ սնենք։ Եվ այդպեսով խոսեցինք մեզ համար ճիշտ Աստծո նվերն այդ ժամը, որ Տերը տվել է մեզի, բայց պահեր կա որ շատ դանդաղ ու դժվար է անցնում, բայց պահեր կա որ հաճելի ժամեր են արագ է անցնում, ինչպես քարոզ լսելու ժամը սիրելի ժամ է։ Եվ այդ որ արագ է անցնում, իշքան շուտ անցա։ Այո, Տերոջ փառք, հալելույա։ Այս ժամը, որ մենք ունենք, Տերոջ նվերն է, կարող ենք դրա համար Տերոջ փառք տանք, Տեր շնորհակալ ենք, մեզ կյանք ես տվել, մեզ տվել օրեր, որ ապրենք քո փառքի դամար եւ քեզ փառավորենք։ Եվ այդ ձևով մենք խոսեցինք, որ պետք է ժամը գնենք եւ հատկապես Պողոսն ասում է, որ ամենաիմաստալի ձևով օգտվելով ժամը ինչ է,
ապրենք Սուրբ Հոգով լեցված, ապրենք նրա փառքի համար եւ նրա կամքը կատարելու։ Մի բան, որ տեղ ունի անցյալ թեմայի վրա ավելացնեմ, սա է, որ շատ ժամանակ Ամերիկայում մենք զբաղված կյանք ունենք, մի բան, որ մեր կյանքում պակասում է աղոտ կնե։ Աղոտները պակասելով մենք շատ ժամանակ աղոտկով ենք ապրում, աղոտկով ենք ծառայում, աղոտկով ենք առաջ գնում եւ որոշ պահեր տեսնենք, որ առանց աղոտ կելկելնի ապրել, առանց աղոտ կելկելնի քարոզել, բկայել։ Եվ կարծես դա բաց սովորություն է դառնում մեզ համար։ Եվ դրա համար սիրելիս մեր կարևորագույն պարտականություններից մեկը ինչ է աղոթելու Տերոջը պաշտելը։ Եվ երբ որ գալիս ենք այստեղում երկում ենք, միայն է չի որ մատ երկենք։ Այդ երկի պահերը պետք է մեր սիրտը կապի ներսն ելնի, Տերոջ պաշտենք, Տերոջ ներկայությունը խնդրենք եւ մեր պաշտամունքը, մեր փառաբանությունը Տերոջը մատուցենք, մեր պաշտամունքը ամեն մեկս պետք է անձնական կապ երկնքի հետ ունենանք։ Եվ դրա համար քաջարում եմ ձեզ, որ ձեր ժամերը որպեսզի ավելի գնահատեք, աշխատեք ձեր օրվա ընթացքում պահեր եւ ժամանակներ եւ ժամեր, ինչքան որ կարելի է ձեզ համար հատկացնեք աղոթքի, Աստծո խոսքը կարդալու եւ Տերոջ ներկայությունը որոնելու, որ այդ ձեզ ավելի գզորացնի, ձեզ իմաստություն գտա, որ կարողանաք Աստծոն ավելի լավագույն ձևով Տերոջը փառաբանեք։ Անցնենք այսօրվա թեմային, որ կուզեմ ձեզ հետ կիսվեմ, Աստվածային իմաստությունը։ Գիտեք, իմաստության արժեքը որքան կարևոր է, առանց իմաստության մարդ ինչ կարող է անի։ Եվ եթե իմաստություն ունենանք եւ աստվածային իմաստությունով լեցվենք, մեր կյանքը ինչպես կլինի։ Շատ ժամանակ մեր կյանքում, կարելի է ձեր կյանքում պահեր առաջ գալի, որ չգիտեք ինչ անեք, ինչ որոշում անեք, ինչ ձևի ընտրություն անեք։ Ամուսնության պահ է գալի, դժվար պահ է, կարիք ունեք իմաստության, բիզնեսի ներսը պահեր կա, խնդիրներ պետք է որոշում անեք, կարիք ունեք իմաստության։ Իմաստությունը այն կարևորագույն խնդիրն է, որ մենք պետք է կենտրոնանանք եւ Տերից խնդրենք, որով Տեր մենք ուզում ենք աստվածային իմաստությունը։ Եվ եթե զգում եք իմաստությունը երկրորդական է, երրորդական է ձեր կյանքում, կարող է այսօր այս մասերը, որ խոսում եմ, ձեր միտքը փոխե։ Որ իմաստությունը մեր կյանքում պետք է առաջնահերթ տեղն ունենա, որ կարողանանք ճիշտ ընտրություններ անենք։ Կուզենամ ոտքի կայնենք, Տիրոջ խոսքից մեկ-երկու մաս իհարկան Աստծո խոսքին ոտքի վրա կլսենք, ուրեմն Առակաց գրքում 3-րդ գլուխ 13 համարից մինչև 18 համարները, այո նայենք միասին։ Երանի այն մարդին, որ իմաստություն է գտել, այն մարդին, որ հանճար է ստանում, որովհետև նրա շահը լավ է արծաթի շահիցը եւ նրա արդյունքը մաքուր ոսկուցը։ Նա պատվական է գոհարներից եւ քո բոլոր ցանկալի բաները նրան չարժ են։ Նրա աջ ձեռքին օրերի երկայնություն կա եւ նրա ձախ ձեռքին հարստություն եւ փառք։ Ինչքան կարեւոր է։ Նրա ճանապարհները հաճելի ճանապարհներ են եւ նրա բոլոր շավիղները խաղաղություն են։ Նա կենացար է նրանց համար, որ բռնել են նրան եւ նա իրեն պինդ բռնողներին երջանիկ կանե։ Այս ինչ լավ է իմաստություն։ Արդյոք չեք ուզենա այդ իմաստությունը ավելի կենտրոնանալ եւ իմանալ ինչ է իմաստությունը։ Երկրորդ մասը նայենք։ Հակոբոս նույն մասն է, նույն 3-րդ գլուխը 13-18, Առակաց 3-13-18, այդպես ընտրել եմ, որ մեկը որ հիշեք, երկրորդը կարող եք հիշեք։ Հակոբոսն էլ ասում է, նա որ իմաստուն մեկն է, իմաստությունը ինչ կան է, ինչ հատկություններ ունի, իր գործնականությունն ինչ է։ Ով է ձեզանում իմաստուն եւ խելացի, թող իր բարի վարքը ցույց տա իր գործերը իմաստության հեզությունով։ Բայց եթե դառը նախանձ եւ հակառակություն ունեք ձեր սրտերում, մի բարձենակ եւ սուտ մի ասեք ճշմարտության դեմ։ Այս իմաստությունը վերևից իջած չէ,
այլ երկրավոր, շնչավոր եւ դևական է։ Որովհետեւ ուր որ նախանձ եւ կռիվ կա, այնտեղ անարակություն եւ ամեն չար բան կա։ Բայց վերին իմաստությունը նախ եւ առաջ սուրբ է եւ հետո խաղարար, հեզ, հլու, ողորմությունով եւ բարի պտուղներով լիքը, անկողմնասեր, անկեղծ եւ արդարության պտուղը խաղաղությունով է սերվում նրանց համար, որ խաղաղություն են անում։ Այս առիթում ես կուզենամ իմաստության կարևորություն ավելի շեշտեմ, որ տեսնեք իմաստությունը մի երկրորդական բան չէ մեր կյանքում։ Այսինքն մի բան չէ, որ մենք եթե ունենանք լավ է, չունենանք էլ որոշ վերջապես առավելությունների ձեռից կտանք։ Ուզեմ շեշտեմ, որ իմաստությունը կենսական է, հիմնական եւ սկզբնական է։ Առանց իմաստության մենք մեր ապական կարողա ձեռից տանք եւ մեր հավիտենականության վրա միջևացած խնդիրները ուղղակիորեն կազդե։ Բայց իմաստությունով մենք կարող ենք Աստծուն լավագույն ձևով փառավորենք։ Երբ որ մենք Տերոջ խոսքն ենք նայում, ասում է մանուկ Հիսուսը աճում էր հասակով եւ իմաստությունով։ Եվ հետոներ նայում ենք Տեր Հիսուսի կյանքում իմաստության դերը։ Հիսուս երբ որ մարդկանց հետ խոսում էր, շատ իմաստալից արտահայտություններ էր անում, այնպես որ նրանք, որ իր խոսքերը լսում էին, զարմանում էին այդ խոսքերից։ Մեկ անգամ հակառակորդները, թշնամիները, հրյաների տաճարի մեծերը ուղարկվեցին, որ գնան եւ Հիսուսին բռնեն, ձերբակալեն, բերեն։ Գնացին Հիսուսի խոսքերը լսացին, հետ գնացին, ասան, ոչ մի անձնավորություն սրա նման չէր խոսեցե։ Այսինքն Հիսուսի այդ տպավորիչ ու իմաստալից խոսքերը եւ հոգեշունչ խոսքերը նրանց վրա այնց ազդել էր, որ ասան, ինչ հրաշալի անձնավորություն է, շնորհալի խոսքեր կան նրա բերանումը։ Եվ հետոները, երբ որ հրյաների ղեկավարները գալիս էին Հիսուսի հետ վիճելու, Հիսուսը այնքան իմաստությունով ընտիր պատասխան էր տալի, որ նրանք պապազվում էին։ Եվ երբ որ Հիսուսն էր նրանցից հարցնում, կրկին այդ հարցերին էր այնքան իմաստություն կար, որ նրանք կապվում էին եւ չէին կարողանում Հիսուսին պատասխան տային։ Եվ այդ իմաստությունը Տեր Հիսուսի կյանքում ուղղակիորեն նրան ղեկավարում էր իր կյանքի ամբողջ ընթացքներում։ Եվ մեզ համար էլ նույնն է, մեզ համար էլ կարևոր է, որ մենք այդ իմաստությունը ունենանք մեր կյանքի խնդիրների ներսը, որ կարողանանք ճիշտ ձևի որոշումներ անենք։ Մենք Առակաց գիրքը ամենից կարդացել ենք, բայց գիտեք Առակաց գիրքի 31 գլուխի 9 գլուխները սկզբնական իմաստության մասին է խոսում։ Խոսում է, որ պարզամիտները, երիտասարդները, անփորձները, նրանք, որ լավ խոհեմություն չունեն, ըտրանք գան, լսեն, սովորեն, որ իմաստուն մեկերը դառնան։ Եվ խոսում է, որ իմաստությունը բացարձակապես, հայտնապես ամենին կոչ է տալի, եկեք ինձ մոտ եւ սովորեք։ Որ չտուժվեք, որ չձախողվեք, որ ծուրը չետակ, որ ձեր կյանքը չվատնի, ձեր ժամերը ձերից չելնե։ Եվ այդ ձևով կոչ է տալի ամենին, որ գան եւ իմաստություն սովորեն։ Եվ այդ ձևով, երբ որ մենք կարդացինք 3-րդ գլուխը, Առակաց 3-րդ գլուխում, Սողոմոնը գեղեցիկ արտահայտություններով իմաստությունը բացատրում, ասում է իմաստության վաճառելը արծաթ ու ոսկու առևտուրից ու վաճառելուց ավելի գերազանց է։ Եվ քո ամենաընտիր բաները այդ իմաստությանը չես կարող համեմատես։ Երբ որ իմաստուն լինես, հետևանքն ինչ է, ասում է երկար կապրես։ Այսինքն իմաստուն անձնավորությունը ճիշտ որոշումներ կանի, ճիշտ քայլեր կանի եւ խնդիրների ներսենես կբարվե եւ իր ուտելիքը, իր կյանքը, իր ամբողջ ապրելաձևը այնպես կդասավորվե, որ ասում է կյանքի երկար օրեր կունենաս։ Եվ այդ ձևով խոսում է, որ փառք եւ հարստություն։ Եթե ուզում ես քո երեխան ապական փառք ունենա, հարստություն ունենա, երկար կյանք ունենա, իրան ինչ կտաս։ Իրան իմաստության ճանապարհներով կառաջնորդես։ Եվ այսօր ավելի խոսեմ, որ այդ իմաստությունը, որ խոսում ենք, ինչ է, մենք փոքր գայմատենք գիտության հետ։ Գիտությունը, տեղեկությունները տարբեր են իմաստությունից։ Իմաստություն այսինքն ինչ, լսացել եք այս նախադասությունը, որ ճիշտ ձև, ճիշտ ժամանակ եւ ճիշտ մոտեցումով խնդիրները կատարել։ Այդ իմաստություն է։ Այսինքն իմաստությունը միջոց է, որ այդ որ մենք գիտենք, ճիշտ ձևի գործադրենք։
Եվ դրա համար մենք կարիք ունենք այդ իմաստության, որ կարող ենք մեր կյանքում ճիշտ որոշումներ անենք։ Ինչ որ է Սողոմոնը ասում է իմաստության ճանապարհները խաղաղությունով է։ Եթե ուզում ես քո կյանքը խաղաղությունով շարունակվի, ուրեմն իմաստության հետևից եղի, իմաստության ընթացքը։ Իմաստությունը քեզ այն ուղղություններով կտանի, որ ներսը խաղաղություն կա, հարստություն կա, փառք կա, եւ երկար օրեր կա։ Եվ ասում է իմաստությունը մատ թակի նմանա, որ քո գլխիդ կդրվե եւ քեզ կզարթարե։ Եվ այդ ձևով ասում է, որ ով որ իմաստությանը կպնում է, ասում է, որ կյանքի ծառ է։ Կյանքի ծառ է, ինչքան կարևորագույն։ Այսինքն այսպեսի ասեմ, Տերը մեզ սիրում է եւ ուզում է տա իմաստություն, որ մենք իմաստալից որոշումներով, իմաստությունով միախառն հասկացողություն ունենալով կարողանանք այն կյանքը ապրենք, որ Աստված փառավորվի մեր կյանքում։ Աստծո մեծագույն նվերը, որ մեզ տալիս է Սուրբ Հոգին է, որ իմաստության հոգին է։ Կարող ենք հալելույա ասենք։ Եվ դրա համար իմաստությունը Տերոջ ասած լավագույն նվերն է, որ երկնքից է գալիս, հատկապես երկնային իմաստություն, այսօր մենք գայմատենք երկրային եւ երկնային իմաստությունը։ Ուրեմն այդ ձևով մենք տեսնում ենք, որ Սողոմոնը շեշտում է իմաստության վրա, որ այդ իմաստությունը ինչքան կարևոր է։ Okay, ուրեմն գանք Աստծո խոսքի վրա, Սողոմոնը շարունակություն այսպես է ասում, որ իմաստության սկիզբը Աստծո երկյուղն է։ Այսինքն ինչ, շատ ենք լսացել։ Իմաստության սկիզբը Աստծո երկյուղն է։ Այսինքն մի օքի, որ իմաստուն է, իմանում է, որ Աստծո բերանից իմաստալից խոսքեր է դուրս գալի։ Իմաստության արդյունքն էլ գիտե ինչ է։ Երջանկություն, հաջողություն, բախտավորություն, երկար կյանք եւ ամեն ձևի առավելություններ, որ բերում է։ Եվ Տերոջ խոսքը հիմնական իմաստությունով է։ Գիտեք, Աստված մեզ հրամաններ չի տվի, որ մեզ սահմանափակի, եւ մենք այդ հրամաններ կոտրենք մեզի պատժե։ Այլ իր աստվածային իմաստությունով մեզ հրամաններ ա տվի, որ արդարը կարողանա ճիշտ ճանապարհ երթա եւ ոտը քարին չդպչե։ Ճիշտ կասես այսպեսի ասենք։ Մի օքի ասի, որ թրաֆիկն ինչ է այսքան օրենքներ ունի, խանգարում է մեզի։ Բայց արդյոք այդ դրերը մեզ սահմանափակելու եւ մեզի տուկանքելու, դե մեր շահի համար են դրել։ Դրանք դրվել է դրա համար, որ ամեն ինչը կարգու կանոնով ելնի եւ մենք դժվարության չհանդիպենք։ Գիտեք, Աստված իր իմաստությունով ավելի գերազանց տվել է մեզ օրենքներ, որպեսզի մենք կարողանանք ճիշտ ապրենք եւ ուղիղ ապրենք, որ չձախողվենք, չշեղվենք, չենթարկվենք մեր կիրքերին ու ցանկություններին եւ միտեղ հասնենք, որ մեր կյանքը վատնենք։ Ուրեմն մենք հոգեվոր ու քրիստոնական կյանքում այդպիսի օրենքների ենթարկված չենք, բայց ունենք հոգեվոր օրենքներ ու արժեքներ, որ Աստված դրանց կարգել է մեր շահի համար։ Եվ ինքը որպեսի իմաստուն Տեր, դրանք ամբողջը իմաստալի ձևով ձևակերպել է, որ մենք արդարության շաբիրներում քայլենք եւ չվնասվենք եւ Աստծուն կարողանանք փառավորենք։ Եվ դրա համար Աստծո վախը իմաստության սկիզբ է։ Այսինքն, եթե մեկը իմաստուն ելնի, չի ստե, չի չարություն անե, գողություն չի անե։ Իմաստության խոսքն ինչ է, մենք եթե առակած առաջի գլուխ կարդանք, ասում է սիրելիս, իմ զավակս, մի եթա ծորը մարդկանց ճանապարհին, նրանք միասին որոշում են, ասում են, տես արետան գողություն անենք, ամեն մեկից մեկ քսակ ոսկի գասնի, առանց նեղության, առանց դժվարության, մեկ գիշեր կետանք, մեր կոկը կսպանենք, մեծ հարստության գասնենք։ Ասում է սիրելիս, իմաստությունը խրատում է։ Ասում է դրանց ճանապարհով մի երթա, որտեղ կտաս թակարդ կգնես եւ քո կյանքը վտանգի կհասնի։ Եվ այդ ձևով այդ իմաստությունը ինչ է, որ պատճառը որ դու Աստծո հարկելով իր հրամանները կատարես։ Երբ որ սկսում ես իր հրամանները կատարես, ինքնաբերաբար իմաստուն ես վարվում։ Եվ այդ ձևով մենք լինում ենք իմաստուն, մենք որտեղ զանազանում ենք Աստծո խոսքը ճշմարտություն է, եւ երբ որ այդ ուղղությամբ քայլում ենք, ճիշտ ուղղությամբ կետանք եւ Աստծո օժտությունները մեր կյանքում ավելի երևան կգա։ Մենք եթե ավելի նայենք Աստծո խոսքին,
տեսնում ենք, որ օրինակ Եվան, Աթամ Եվան, նայան այդ ծառին, տեսան հաճելի ծառ է, իր պտուղը ցանկալի եւ որոշեցին այդ պտուղից ուտեն։ Դրա հետևանքը ինչ եղավ։ Հազարավոր մարդկանց հազարավոր կռիվներ, աշխարհ մատ խառնիճաղանջության ասան։ Իմաստությունը պատճառը, որ մենք մեր գործերի արդյունքի վրա մտածենք։ Մտածենք, որ մենք մեր որոշումներ, մեր գործերի արդյունքը ինչ կլինի։ Այս գործի հետևանքը իմ ընտանիքի համար ինչ կլինի։ Եվ այդ ձևով իմաստուն մարդը մի հաշիվ անում եւ կանգ է առնում։ Եվ ծուռը ճանապարհից իրան հետ է քաշում։ Եվ այդ ձևով իմաստությունը այդ կարևորագույն ուղղությունը մեզ համար ունի, որ մեզ կարող է ճիշտ ու արդար ուղղության առաջ տանել։ Իման մեկ ծուռը ճանապարհը, մեղսալի ճանապարհը սկզբում հաճելի է, բայց արդյունքը դառն է։ Գողացած պատառներ քաղցր է թվում, բայց հետևանքը վատ է։ Մեղսալի ճանապարհները սկզբում լավ է թվում, բայց հետևանքը վատ է։ Արդարության ճանապարհը սկզբում վատ է երևում, հաճելի չի երևում, բայց արդյունքը ինչ է, հավիտենական կյանք է։ Դրա համար Տեր Հիսուսն ինչ ասավ, այն ճանապարհը, որ դեպի կորուստ է, լայն ճանապարհ է, եւ եթացողները շատ են։ Որտեվ նոր շուտ տեսնում արդյունք հաճելի է, աչքերին հաճելի է, իր սրտի ուզածն է, լավ է թվում, լավ է երևում, եւ ան վերցրավ ու կերավ։ Եվ այդ ձևով արդյունքը, եթե Եվան մտածել էր, կանգ կառներ։ Մտածել, որ այդ պտուղի ուտելու հետևանքով, այդ ապստամբության հետևով, այդ հնազանդության հետևով, որքան կռիվներ, որքան ջարդեր, աշխարհ ինչ խառնիճաղանջության գասն է, կապ կտար գործը։ Եվ այդ ձևով, երբ որ այդ չմտածավ, մի քայլ վերցրավ, որ հետևանք սարսափելի էր։ Եվ դրա համար շատ ժամանակ աշխարհը գնում է դեպի այդ բաները, որ երևույթապես մոտիկ ժամանակ լավ է երևում, բայց վերջը չի կարողանում տեսնել։ Եվ դրա համար իմաստուն մեկը տեսնում է այդ վերջը, մտածում է եւ իրեն հետ է քաշում։ Կարող եմ այսպեսի ասեմ, որ շատ ժամանակ մարդիկ առանց իմաստության սխալ ընտրություններ են անում եւ իրանց սխալ ընտրություններով գալիս է իրենց համար մեծ պատուհասներ ու ասած վատ բերումներ։ Մի հատ անձնավորություն կար, ինքը ճանաչված էր իր քաջությունով եւ ուժեղությունով։ Ուրեմն այս անձնավորությունը ընկերներով շրջապատված քաջալերվում է, որ գնա գողության համար։ Ասվել է անձնավորություն, երբ որ ձեռքը տալի կողպեկներին, որ կողպում էր, կողպեկները պտտացրելով ձեռքով կարող էր կոտրել ու բացել։ Այդպես իրանում ուժ կար։ Եվ շատ տեղեր մենամարտություններին էր սեսիկ հաջողակ մեկներ։ Ուրեմն այդ բանի հետևանքով, ուրեմն կեթան մետեղ գողության, մեծ կողպեկները կկոտրեն, ներս կմտնեն, ուրեմն սպարապետ կելնի, կեթան տունը գողանալու եւ հանգարցեք քնից կարտնանա, կկրակի սրանք փախնեն, բայց մեկը գվիրավորվի, այդ անձնավորությունը գվիրավորվի եւ մի ժամանակից դոտրան բռնան եւ տարան հրապարակը եւ կախաղան բարձրացան եւ հայտնի մեկն էր։ Այդ իր գործը կարողություն ուներ, բայց այդ հիմար մոտեցումով, առանց իմաստության, գործի հետևանք չէր մտածում եւ ամբողջ իր կյանքը վտանգի հանձնվեց ու այդպեսի կյանքը ձեռից տվավ։ Այն իմաստությունը, որ վերևից է, հատուկ հատկություն ունի, այսինքն աստվածային իմաստություն, իր աղն ու աղբյուրն ինչ է, առաջնահերթ Աստված է, երկրորդ Աստծո նվերն է։ Հիշում եք Սողոմոնին, Սողոմոնը գիշերով տեսիլք տեսավ, Տեր իրան հանդիպեց։ Եվ ասավ ինձանից մի բան խնդրի, խնդրավ իմաստություն։ Եվ այդ իմաստության շնորհիվ այդ ամեն բաներ, որ ինքը գրում է, փառք կար, հարստություն կար եւ ամեն հաջողություններ կար Սողոմոնի համար։ Եվ այդ ամեն հաջողությունների հասավ։ Եվ այդ ձևով մեր կարիքը նույնն է, որ աղոթելով Տեր իմաստություն եմ ուզում քեզանից, եւ այդ իմաստությունը Աստվածանից է։ Տերը տվավ Սողոմոնին, եւ Սողոմոն հանգարցակի սկսավ խնդիրները ճիշտ զանազանել, ճիշտ որոշումներ անել։ Եվ դրա համար մենք էլ կարող ենք աղոթենք, ով Տեր, ես ուզում եմ այդ երկրային իմաստությունը տաս ինձ։ Հիսուսանման իմաստությունը տուր ինձ, որ իմ կյանքի խնդիրների ներսը կարողանամ քո աստվածային իմաստություն ունենալով ճիշտ որոշումներ անեմ։
Եվ երբ որ այդպեսի ճիշտ որոշումներ են անում, արդյունքը հաջողություն, հաղթություն եւ Տերոջ շնորհքն ու փառքն է։ Նրանք, որ բիզնեսիներն են եւ հատկապես stock market-ում ձեռ ունեն, երբեմն ընտրությունների մա շատ կարիք ունեն, ով Տերը իմաստությունը տուր մեզի։ Մետեղ ճիշտ ընտրություն անեմ, հետևանքը փողը գալիս է եւ ուրիշ հաջողություններ։ Եվ այդ ձևով մենք կարիք ունենք այդ իմաստության եւ խնդրենք Տեր տուր մեզ այդ իմաստությունը։ Հակոբոսը ինչ է խոսում, ասում է մեր ոգևոր իմաստուն մեկն է իր վարքերը միախառն է սերով ու քաղցրությունով ու խոհեմությունով։ Այսինքն իմաստություն, որ վերևից է, հատկությունները տալիս է այստեղ։ Բայց վերին իմաստությունը նախ եւ առաջ ինչ է, սուրբ է, խաղաղարար է։ Շատ ժամանակ եկեղեցիներում խառնիճաղանջություն կա, որտեղ այդ երկնային իմաստությունը չունենք մենք։ Այդ երկնային իմաստությունը պակասում է եկեղեցիներում։ Այն իմաստությունը, որ դիմացին ասում է, իմաստուն են, բայց կռիվների հետևից նախանձով բռնված է, տարբեր բացասականություններ կա, դրանք մարմնային ու երկրային իմաստություն են, որը դրա աղբյուրը մարդից է, եւ ստեղում Հակոբոսն ասում է, այս իմաստությունը վերևից չէ, այլ երկրավոր, շնչավոր եւ դևական է, որ ներսում կա ինչ, դառը նախանձ, ատելություն, քեներ, քաշքշոցներ եւ այդպիսի բաներ կա եւ դրանք եկեղեցում շատ ժամանակ ջոգության միջոց է, բայց այն իմաստություն, որ վերևից է, սուրբ է, սրբությունը վարքի ներսն, այսինքն անձնավորություն, բայց իմաստությունն ունե, ուրեմն անկեղծ է, կռիվի հետևից չի, հաշտարար է, հատկությունները ներկայացնում աստե։ Ասում է սուրբ է, խաղաղարար է, հեզ է, հլու է, այսինքն այդ իմաստությունը մեզ խոնարեցնում է, խոնար շավիղներում առաջնորդում, կռիվի հետևից չի եւ մարդասպանության հետևից չէ, հակառակ այն աշխարհիկ ու մարդկային իմաստությունը, որ կռիվներ ստեղծում, ջոգություններ ստեղծում, երբեմն շատ ժամանակ ընտանիքում որքան կռիվներ ու քաշքշոցներ կա, որտեղ մարդկային ասած հասկացությունն ու խոհեմություն կա, բայց երկնային իմաստությունը սուրբ է, մաքուր է, անկեղծ է, շահացեր չէ, չի կեղծում, չի ստում, կռիվի հետևից չէ, չարախոսություն չի անում, մարդկանց չի բորբոքում իրար հակառակ, եւ այդ երկնային իմաստությունն է, որ մենք կարիք ունենք դրան, եւ դրա համար Սուրբ Գիրքն ասում է մեկ որ խոհեմ մեկը չէ, մեկ չի իմանում, երկրորդ չի ուզում իմանա, եւ երրորդը մեկը չի որ ուզենա կրթվի ու սովորե, այսինքն այդ հատկությունները կա, բայց Տեր մենք ուզում ենք, մենք իմանում ենք, բայց ուզում ենք ավելի իմանանք, խոնարհվում ենք քո առջև եւ ուզում ենք քո երկնային իմաստությունը մեզ տաս։ Եվ այդ ձևով մենք երբ որ այդ մոտեցումով ենք մոտենում Տերոջը, այն ժամանակ Սուրբ Հոգին գալիս է եւ ավելի իմաստություն բերում է մեզ համար, որ մենք Աստծո փառքն ու Աստծո ներկայությունը վայելենք։ Գիտեք, աստվածային իմաստությունը այդ հատկությունն ունի, որ սերով է, համբերությունով է, քաղցրությունով է միախառն։ Աստված ամբողջ աշխարհ ստեղծել է, աշխարհ իր ագարակ ապստամբել է։ Ինչ է անում։ Սերով, քաղցրությունով, համբերելով իր ծառաներին ուղարկում, ավետարանը խոսեն, մերժում են, հակառակում են, ասում վերջապես իր որդուն ուղարկում եւ այդ ձևով իր որդուն տվավ աշխարհի փրկության համար, որտեղ այդ սերը երկնային սեր հաշտարար է, խաղաղության հետևից է, կռիվի հետևից չէ։ Տեսեք, շատ թերորիստական խումբեր կան աշխարհում, ամեն պատճառների հետևից կան, որ կռիվը բորբոքեն ու կռիվները ստեղծեն ու մարդասպանության հետևից են։ Բայց աշխարհում կան կազմակերպություններ եւ երբեմն որոշ պետություններ աշխատեն այդ իմաստությունը իրանցում գործադրեն, որ որոնում են ման են գալի հաշտության ճանապարհների հետևից, որ մեկ ձևի հաշտություն լինի, կռիվներ դադարեցնեն։ Եվ մեր կյանքում էլ նույնը պետք է լինի։ Մենք մեր կյանքում էլ երբ որ այդ աստվածային իմաստությունն ունենք, էլ
ատելություն, քեն, դրանք մեր կյանքում տեղ չպետք է ունենա։ Եվ եթե նման բաներ մեր սրտում ու կյանքում կա, պետք է դրանք ինչա այն կողմ դնելով, ասեք Տեր, դուր քո աստվածային իմաստությունը, որ այդ իմաստությունը սուրբ է, սրբում է, անկեղծ է, կռիվի հետևից չէ, չարախոսության հետևից չի, մեղադրանքի հետևից չի, մեկին չի մեղադրում։ Այլ սերով միջոցներ աստեղծում, որ մարդիկ իրար հետ հաշտ ապրեն, քաղցր ապրեն։ Եվ այդ իմաստության աղբյուրը Տերից է, երկնքից է, վերևից է եւ աստվածային է, որ մեր կարիքն է, որ այդ իմաստությունը ունենք, ենական մասան, որ Տեր Հիսուսը այդ իմաստությունով լեցված էր, որ իր կյանքի ամեն խնդիրների ներսը այդ իմաստությունը իրան ղեկավարում էր։ Եթե Հիսուս որպեսի Աստծո որդի կարիք ուներ այդ իմաստության ներսը աճեր, որքան մենք, եւ կարող եմ ասեմ, որ հայրու մայրերի մոտ լավագույն ասած նվեր են այդ որ իրանց երեխաներին կրթեն Աստծո խոսքով, Աստծո խոսքի գիտության ներսը, աստվածավախության ներսը աճեն, որ այդ աստվածավախությունը պատճառը մարդիկ մեղքից խուսափեն։ Այդ աստվածավախությունը պատճառը ծուռը ճանապարհներից հեռու կենան։ Այդ աստվածավախությունը պատճառ է ուղիղ ճանապարհ գնեն եւ արդարների ճանապարհ ընտրեն, որ իհարկե արդյունքը օշրություն է, հաջողություն է, բախտավորություն է եւ այդ իմաստության հատկությունները, որ մեկի կյանքում կարելի Երևան գա, դրանք մեր կյանքում ավելի Երևան կգա։ Թողեք մի կետ այս համեմատությունը տամ, որ իմաստության տարբերությունը գիտության հետ ինչ է։ Գիտությունը, այո, գիտնական ձևակերպ խնդիրներ ճարելու, որ գործնական ձևի մարդկանց օգնե։ Բայց մեծ մասամբ գիտությունը ինչպիսիների հետևից է։ Այսինքն աշխարհը ինչպես է ստեղծվել։ Ման է գալի աշխարհի գոյության հետևից, որ պատճառներ ճարի ու մեկնաբանի, որ աշխարհը ինչպես է գոյացել։ Մարդը ինչպես է գոյացել, որ դեից է, ինչ է եղել։ Ման է գալի այդ ինչպիսիների հետևից։ Բայց իմաստությունը ինչուների հետևից է։ Այսինքն աշխարհը ինչու համար է Աստծուն փառավորելու համար։ Մարդը ինչու համար է Աստծուն ծառայելու համար։ Եվ այդ ձևով գիտությունը տալիս է մատ ուժ, մատ կարողություն, բայց առանց իմաստության վտանգավոր է։ Այսինքն գիտությունը տալիս է կարողություն, որ մեկ մատ զենք ենք ստեղծում, ատոմական զենք է ստեղծում է երկիր։ Այդ իր պաշտպանության համար առանց իմաստության եթե գործածի թերորիստական խումբեր ման են գալի այդ ուժը ճարեն, աշխարհը տապալեն։ Բայց իմաստությունը պատճառը, որ այդ գիտությունը ճիշտ ձևի գործածել։ Կամ եթե այդ ատոմական ուժը կա, դա ճիշտ ձևի գործածել, սահմանափակել կամ իր համար դրական ձևի օգտվելու միջոցները ճարել։ Ուրեմն այդ ձևով իմաստությունը գիտությունից տարբեր է։ Եվ իմաստությունը դա որ երկնայինն է։ Այսինքն մենք մեր ունեցածների ճիշտ ձևը գործադրելը իմաստությունն է։ Եվ դրա համար մենք կարիք ունենք, ասենք ով Տեր, մենք ուզում ենք իմաստուն լինենք, մեզ իմաստուն սիրտ տուր, ես են ակամ Տերոջ խոսքից խոսեցին, որ նոր տարվա ընթացքում, ասենք ով Տեր, ինձ իմաստուն սիրտ տուր, որ կարողանամ իմ կյանքի օրեն հաշվեմ, իմ ծրագրերը բերեմ քո կամքի ուղղության, եւ այդ ձևով կարողանամ քեզի փառավորեմ։ Եվ կարող եմ ասեմ, որ իմաստությունով քայլողը ուղղակիորեն կարող է Աստծո կամքը զանազանի եւ Աստծուն փառավորի, որտեղ իմաստությունը մեզ մղում է, որ մեր խղճի համաձայն ապրենք, Աստծո խոսքի սկզբունքների համաձայն ապրենք եւ ճիշտ ուղղությամբ գնանք։ Եվ այդ որ իմաստությունը մատնվերա, որ Տերը մեզ տալիս է։ Եվ մենք կարիք ունենք մեր կյանքի տարբեր խնդիրների ներսը։ Մեր երեխաների կրթելու դաստիարակության ներսը Տերից իմաստուն խնդրենք։ Ով Տեր, տուր ինձ քո աստվածային իմաստությունը, որ իմանամ երեխաների հետ ինչպես վարվեմ։ Տուր ինձ այդ աստվածային իմաստությունը, որ կարողանամ եկեղեցում իմանամ ինչպես սիրելիներիս հետ վարվեմ։ Տուր այդ իմաստությունը ընտանիքում իմանամ ինչպես վարվեմ։ Տուր այդ իմաստությունը Տեր գործատեղում իմանամ ինչպես պետք է վարվեմ։ Եվ այդ իմաստությունը ամեն ասպարեզներում մեր կարիքն է։ Եվ ոչ ոք չի կարող ասել դրան կարիք չունեմ։ Հիմարները իրանց հիմարությունով, որ ասում են, մենք կարիք չունենք ոչ հանդիմանության, ոչ խրատի, ոչ պատիժի, հակառակում են, ապստամբում են եւ ասում են, այդպեսի անձնավորությունը դեպի կորուստ է գնում։ Բայց խելացի մեկը, երբ որ հանդիմանվում է, հանդիմանությունը վերցնում է, խրատը վերցնում է
իրան ուղղում է եւ իրան նվիրում է Աստծուն եւ այդպեսով իրան ապահովում է, իմաստություն իրան ապահովում է։ Եվ մենք կարիք ունենք այդ իմաստություն մեր կյանքի ամեն ասպարեզներում։ Ինչպես որ ասա Մարակաց գրքում 1-9 իմաստության բուն խորհուրդը, տպավորությունը, ազդեցություններն է նկարագրում, հետո իմաստությունը մեր կյանքում ինչ ձևի գործադրենք, մնացած գլուխներն է գրում։ Այդտեղ որ ամբողջ Արաքած գիրքը իր կորիզը եւ կարևորագույն թեման, որ կիսում է մեզ այդ իմաստություն է։ Եվ մենք կարիք ունենք այդ իմաստության, որ այդ իմաստությունը մեր կյանքում Երևան գա, մեզի առաջնորդող լինի, մեր կյանքի ամեն որոշումների ներսը տա մեզի այդ լույսը, այդ ուղղությունը, որ Աստված մեր կյանքում փառավորվի։ Եվ այդ իմաստությունը մեկ ձևով մեզի մղում է, որ մենք Աստծո հաճելի մի կյանք ունենանք։ Ուրեմն իմաստությունը մատ երկրորդական բան չի մեր համար, բայց առաջնաերտ ամենակարևորագույն, հիմնական եւ անհրաժեշտ մի կարիք է։ Եվ դրա համար մենք դա ջերմերանդությունով Աստծո խոսքից խնդրելով, Աստծո խոսքը փնտրելով, Տերոջ ներկայության հետ ապրելով եւ Տերից խնդրելով այդ աղոթքի ներս որ Տեր մեզ իմաստություն սիրտ, Տեր ինձ իմաստություն, որ քեզ փառաբերեմ։ Հալելույա։